ունենք արցանց արտակով ստացված, սկսենք Արարատ նյուզի հարցից Հայկ Մարգոյան։ Պարոն Սիմոնյան, վերջին շրջանում նկատվում են առաջին անհրաժեշտության ապրանքների գների զգալի աճ, կորոնավիրուսով պայմանավորված հասարակությունն առանց այդ էլ կանգնած է ֆինանսական խնդիրների առաջ, օրեցօր թանկացող մթերքն ավելի է ծանրացնում մարդկանց վիճակը, որն է գնաճի պատճառը և արդյոք վերահսկվում է շուկան։ Շուկան միանշանակ վերահսկվում է, մեր գործընկերները տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ժողովը իրականացնում է ամենօրյա մոնիտորինգ և այլ կառույցները, նույնպես որոնք ներգրաված են, շուկայի վերահսկողական մարմինը իր մասով է դիտարկում։ Հնարավոր են որոշակի բարձրացումներ, բայց նշեցի, թե ինչ գործընթաց է իրականացվում կառավարության կողմից, այսինքն այն այլընտրանքային միջոցառումները, որոնք հնարավոր են սկզբեն այլ տեսակի առաջին անհրաժեշտության ապրանքների գների բարձրացումը։ Եվս մենք հարց զբաղվում եմ մանրածախ առևտրով և այսօրվա իրավիճակում փորձում եմ գործունեություն ծավալել օնլայն հարթակում, սակայն անհրաժեշտություն է առաջանում Գյումրիից գալ Երևան պահեստից ապրանք ստանալու։ Խնդրում եմ պարզաբանել կամ խորհուրդ տալի, թե ինչպես կարող եմ առանց խոչընդոտի մուտք գործել Երևան և դուրս գալ քաղաքից, որպեսզի ոստիկանների հետ խնդիրներ չունենամ։ Կանխավ շնորհակալ եմ։ Պարետի որոշման մեջ հստակ գրված է, թե ինչ ձևաչափով են իրականացվում այդ տեղաշարժը, այսինքն եթե տնտեսվարողը գործունեությունը ծավալում է մեկ այլ քաղաքում, բայց պետք է գնա թեկուս ապրանքը ստանա մեծածախ վաճառքի կետից, որ իրականացնի առցանց վաճառք ավելի հեռու վայրում, այսինքն մեկ այլ քաղաքում, ոչ թե Երևան քաղաքում, պետք է ունենա համապատասխան ձևանշումները լրացրած, նա եթե իր ինքն է տնտեսվարողը կոնկրետ, ինքն է սեփականատերը հանդիսանում, իր կողմից համապատասխան ստորագրված և գրված գրությունը համար ձև մեկն է և տեղաշարժի ձև երկուսը արդեն իսկ պայմանավորված է ոչ տնտեսական գործունեություն իրականացնելով։ Կարծում եմ այդ անցումային կետերը, որոնք ստեղծված են վերահսկելու անձանց տեղաշարժը, որևէ խնդիր չի առաջանա համապատասխան փաստաթղթերը ներկայացնելու, եթե որևէ ինչ-որ դժվարություններ լինեն կամ ինչ-որ հարցեր լինեն, թեժգծերը գործում են, կարող են անմիջապես զանգել թեժգից և տեղում կոնկրետ լուծումները կտրվեն։ Շնորհակալություն։